Det är en jamanak är jan här. Գյուղմը թերքների գնային տատանում սկսեց նկատվել մարտի սկզբից, արտակարգ դրության մասին հայտարարությունից հետո։ Այդուհանդերձ մեր ուսումնասիրությունը ցույց տվեց, որ սա տեղական արտադրանքի վրա մեծ ազդեցություն չի գործել։ 850 դրամ վարունգն է, ասենք, ելակը 800 դրամ է, կանաչիները 100 դրամ, 120, թարխունը 50 դրամ։ Ավելի ուշ պարզում ենք, որ անհամեմատ թանկացել են ներգրվող մթերքները։ Կիվին է շատ թանկացել, որ 600 դրամ էր, 550 էր, դարձել է 1500։ Ապելսինն է շատ թանկացել, որ 500 էր, 450 մինչև անգամ ծախել ենք, հիմա դարձել է 700-800 դրամ։ Հիմբիրն է թանկ, կոճապղպեղը, որ չգիտես ինչ գին է դարձել։ Կիվի գինն է բարձացել, 1 կիլոգրամը 1000 դրամով թանկացել է մեր վաճառքի գնովել։ Բանջարեղենային շուկայի ֆոնին դիտարկում ենք առևտրի կենտրոնների ու շուկաների գնային քաղաքականությունը։ Այստեղ էլ չնայած ոչ մեծ, բայց որոշակի թանկացում նկատվում է։ Ձունենը 0-ից բաները, որ 30-35-ը, հիմա դարերա 40-40։ Հալած բաներ, որ 150 արժեր, հիմա 170-ը։ Ու մյուս տեսականներ, հալած բաներ, ես ինչ որ գնել եմ, էլի։ Կար որոշակի, ասենք 20 դրամ, 30 դրամի թանկացում կա։ Գնորդներից բացի անհանգստություն են հայտնում նաև տնտեսվարողները, ասում են, արտակարգ դրության պայմաններում գնորդների պակաս ունեն, ապրանքը երկար ժամանակ չեն կարողանում պահել, ինչն էլ կորուստների պատճառ է դառնում։ Եթե միսը ստացար չվաճառվա, արդեն դու քիչ-քիչ հետ ես ետում, ոսկոր ես թափում, միսը հանում ես, դնում ես մանրազիլկեն, մտածում ես, ասենք, հետո այդ մանրազիլկա դրած միսը որ հիմնարկին գտնես, որտա ստանեն իրանք օգտագործեն, կամ էլ թափում ես լավագույն դեպքում, վատագույն դեպքում։ Տնտեսվարողների խոսքով արտակարգ դրության պայմանավորված քաղաքացիները գնումները հիմնականում կատարում են օրվա առաջին կեսին, երեկոյան ժամերին առևտուրը գրեթե ամբողջությամբ դադարում է։ Ֆրիդա Ղազարյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։